Արամ Ասատարյանի նման երկիչներ են հայտնվել, երիտասարդներ, որոնք ձայնի նմանակում են անում Այո։ Արամ Ասատարյանի ստիլն են փորձում Այո։ վերցնել, այդ ոճը վերցնել։ Ինչպես ես վերաբերվում Շատ լավ, Կարենն է ճանաչում եմ, իմ լավ։ Հա, արդեն արդեն գիտես որ։ Ոչ, երեք միասին ենք եղել, շատ շնորհալի երգիչ է, շատ շնորհքով իմ նման այդ երգումը շատ եմ ուրախանում, բայց եւ ուրախանում եմ առավել, քանի որ եւ կարողանալ երգի ինձ նման եւ իր յուրատուկ ձևն ունի երգելու։ Շատ շնորհալի երիտասարդ է։ Իմ էլ ախպերս ապուջուր։